Պարոն Սերոբյան, ձեզ մուսատների ահազանգում են, որ շուկան բողոքված է թուրքական լոլիկով և բանջարեղենով, իսկ ինչպես գիտենք թանկացումների դեպքում հայ գյուղացին չի կարողանում իր արտադրությունը կազմակերպել, ինչ քայլեր եք ձեռնարկում գյուղացին հաջողացնելու համար։ Ձեր մուսատները և գյուղացիները դրանք ինչ-ինչ տարբեր գյուղատեսան İde pasen olan hastaları evvela xora defisit loliki, yev estariyel panjaya kışatabilme mece, imamlık meteorolojileri taşkatımın kempesanı, rupesi anlaşılır zaval nereye, apahovenka loliki, badırcanı evvela, böylece Humki küçükten parçalar, stiprat varışması nerker ve sınayf ayrılır neriz. Հնական Իրանից եւ այսօր մեր քննքի մեջ հակառակն է ամենից շատ ապահովել մեր սննդի արդյունաբերությանը անհրաժեշտ թունքով որի ուղղությամբ մենք աշխատում ենք եւ համագործակցում ենք նաեւ գիտական ինստիտուտների հետ որտեղ ովքեր կարող են տրամադրել անհրաժեշտ տեխնոլոգիաներ որովհետեւ մենք կարողանանք նաեւ այդ տիպի արտադրանքի արտադրողականությունը բարձրացնել, բերքատվությունը բարձրացնել եւ այլն։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, այստեղ գիտեք, մենք չենք երկարացրել թուրքական ապրանքների արգելքը եւ հետեւաբար շուկան կարող է ուղղված լինել այն ապրանքներով, որի մասին դուք նշեցիք եւ դա օրենքի մեջ է։ Մենք վերաբերում անհանգստությանը, չէ, ձեր ասածը չեմ կիսում, ձեր անհանգստությունը չեմ կիսում, մենք այդ բնականաբար բոլորը ցանկացած մարդ, ասենք աշխատում է, որ չլինի մրցակցություն, եւ ցանկացած մրցակցությունից հուսափում է, որպեսզի ունենա բարձր մարժաններ, բարձր եկամտաբերություն։ Եվ այդ անհանգստության ներքտակ մենք պետք է հասկանանք ինչքան է ռացիոնալ հատիկը, ինչպիսին է ռացիոնալ հատիկը։ Կարծում որ հայ արտադրողը ուզում է էներգետիկները թողնել հավաքականին, իսկ այստեղ կարծում եմ։ Բայց դա այսօրվա կառավարության դիրքորոշումն է, բացել չկան թուրքական ապրանքների եւ հնականաբար մյուս այլ երկրների համար վաղուցվածը, ասենք հիմա նույն խնդիրը կա նաեւ իրանական ապրանքների հետ, որոշ ապրանքատեսակների գծով, բազմաթիվ ապրանքատեսակների գծով, այդ խնդիրը կա չինական ապրանքների գծով, ռուսական ապրանքների գծով եւ բնականաբար Էկոնոմիկայի նախարարության աշխատանքը ամենուրեք կայանում է նրանում, որպեսզի օգնի ընկերություններին բարձրացնել իրենց արտադրողականությունն եւ մրցունակությունը, որպեսզի կարողանան թե հայկական շուկայում, թե արտաքին շուկաներում մրցակցել իրենց մրցակից ապրանքների հետ, ավելի խոշոր երկրներից։ Եվ իդեպ ասեմ, որ 2021 թվականին մեր արտահանման ծավալները աճել են 19%-ով, իսկ ոչ հանքային ապրանքների արտահանման ծավալները աճել են 28.3%-ով, ինչը շատ լավ ցուցանիշ է եւ գիտեք, որ մեր արտահանման ծավալները առաջին անգամ հատել են 3 միլիարդի սահմանաչափով, որը եւս շատ լավ այսպես է անկյունակար, որը անցանք։